Կոմպանիա աճարա տեքստիլիստույս հեսուկոյ, մեզ ամե կարխանա արիս, խալակ փոչի դղես չու են գաղսենիտ, ու մաղլեսի ստանդարտը վիտա տեկնոլոգի է վիտ հաղջերույլի սամկերուալո պաբրիկա, սադաց հետապոբրիված սամի աթասի ադամիանի դասակտեպատ գեիստ կոմարել բիտուկ է 25 միլիոնի լարիս ինվեստիցի արիս կանխործի էլ է բուլի, սախենցիքոս կրիդան պրոգրամաշի աձարմոյ սակատոլոշի մողտարոգործի միլիոն էպսասիատասի լարի շիատ գինա։ Սակարդոլոշի չու էլ մուշովբա ուրիատաս ռուած ըլս դավիցղետ ռոցա պիրվելի կարխանա կաղսենիտ բոբոգվետշի, մեոր է բատումշի, էսկի արիս ռիգիտ մեսամի կարխանամ։ Պոտշի չու են իրվոլ նաբի ջեպ սվտգամթ, ամետապս է դասակմ է ուլիա աթաս է ադամիանի, մեորը ետապս է դավասակմ է ուրի աթաս, մեսամ է ետապս է սամի աթաս ադամիանս։ Վերդի ծամի թագույանց։